Եվ ոչ շնորհավորում ենք հերթական փալյոն հաղթանակի կապակցությամբ տպավորությունների մասին ինչ կասես։ Այո, տպավորությունը ինչպես միշտ դրական են, հիանալի խաղեր, դրամատիկ խաղեր կարելի ասել, միջև վերջ լարված ընթացք ունեցավ։ Կարևորը մեր ներվերը տեղներ կարողացանք 11 մետանոցներով հաղթանակ տանել։ Արդուր Էդիգայան ասում է, որ այս անգամ էլ 11 մետանոցներից առաջ ասեցի, որ 3 հատ բռնելու ես։ Հա, ելի զգում ես, ինչ ոս ասաց ինձ։ Դա էլ երևի փորձի բան է, այդ տղաներին ոնց էլ ասած ոքե շնչում են, որ ես ձեր հետևն եմ հանգիստում եմ։ Լավ, իսկ ընդհանրապես մթնոլորտի մասին ինչ կասաս, Արցախը շատ մեծ ոգևորությամբ շատ շատ հիանալի իրոք մրցումներ է կազմակերպել Արցախը, իրոք ֆանտաստիկ մթնոլորտ է տիրում ու ոքե շնչված ֆուտբոլիստներն են ուզում են լավ խաղ ցուցաբերել։ Հիմա դուրսակ եկել եզրափակիչ, հա, ինչ կասես, ընդհանրապես ժամանակը բավականին քիչ է։ Այս հաղթանակը դրական դիսկեր կարողջի ճիշտ մենք իսկականից ավելի լավ վիճակի մեջ ենք, պլյուս 2 օր էլ ունենք, ինձ թվում է կարող ենք ճիշտ վերականգնվել ու պատրաստվել ֆինալին։